Ինչ հարց կտայիք Ռոբերտ Քոչարյանին։ Բա դա էնի կալը։ Լավ։ Վաղը ասուլիս է։ Չէ, ասիկ չեմ ուզում նրան տենամ։ Ոչ մի։ Ոչ մի հարց։ Ոչ մի հարց, ինչ պիտի, ինչ ունեմ տալու։ Ինչ պիտի տամ։ Չեմ ուզում ոչ մի հարց էլ տալ։ Ոչ մի հարց։ Կանգնես պիտի մտածենք։ Ինչու չի քաշում գնում ստեղից։ Այդ հարցը։ Ամոթ է, նա որ աբուր ունենա, նա որ մի քիչ նամուս ունենա, Հայաստանում չէր մնա։ Ոչ մի։ Ոչ մի։ Ոչ մի բան։ Ոչ մի հարց, պատկերացնում եք, ոչ մեկին ոչ մի հարց, ամեն ինչ պարզ է։ Մեր երկիրը կործանեցին բոլորը, հերթով, մեր լավ երկիրը։ Ոչ մեկին, սաղի վզները պետք է Քարլ Լևոնից բռնած մինչև Նիկոլը։ Ես իրան չգիտեմ։ Ռոբերտ Քոչարյանին չեք ճանաչում, երկրորդ նախագահ։ Հա, գիտեմ, բայց Հարցեր չունեք իրեն։ Չէ։ Վաղը մամուլի ասուլիսով է հանդես գալու։ Թող խոսա։ Ես մենակ Կարեն Դեմիրճյանին եմ բան անում, գնահատում։ Ու վերջ։ Հարց տալիք չունեմ, արդեն ժողովուրդը իր ասելիքը ասել է։ Պետք չէ որ տան, պետք է շտապ հեռանան բոլոր նախկինները ինձ այսօրվա այդ իշխանության հետ միասին, որպեսզի նորերը կան, կարողանանք մենք պայքարենք նոր Հայաստանի համար։ Թե չէ այս նախկինները եւ ես նորն էլ եմ ես համարում նախկին, որ բոլորը հեռանան, շատ ուրախալի կլինի։ Նրանով իրանք մեծ շնորհակալություն ասած, մենք մեզ համար մեծ բան արած կնենք։ Ես այդ կցանկանայի, ուրիշ ոչ չունեմ։ Առողջություն հայ ազգին, հայ ազգը պայքարող է եւ պայքարող էլ կլինի։ Ցանկանում եմ միայն նոր ուժեր կան, որպեսզի կարողանանք մենք այս իրավիճակից դուրս գանք։ Հներով մենք հաստատ չենք դուրս գա։ Ինչ հարց կտայիք Ռոբերտ Քոչարյանին։ Ոչ մի տեսակի։ Ես իրան չեմ սիրում։ Ընդհանրապես հարց չէի տա իրան։ Վաղը մամուլի ասուլիսով է հանդես գալու։ Ընդհանրապես ես իրան հարց չէի տա։ Ես չեմ ուզում տեսնեմ դաժե իրա դեմքը այդ ձևի։ Կներեք իհարկե։ Մենք սիրում ենք պարոն Փաշինյանին, մենք փաշինյանական ենք։ Փաշինյանի արածը ընդունում ենք, որ ճիշտ է երկրի համար անում։